Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Կոտայքի մարզային քննչական վարչության Չարենցավանի քննչական բաժնում շարունակվում է երկու անձի սպանության, երկու անձի նկատմամբ սպանության փորձ, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելով Հարեվանի տուն ներխուժելու, ինչպես նաև Բենզալեցակայանի աշխատակիցների նկատմամբ ավազակություն կատարելու դեպքերի արդիվ քննող քրեական բաժույթի նախաքաննությունն է Վարույթի շրջանակերտում, որոնցով յենթադրյալ հանցագործություն կատարած Կոտայքի մարզի արզական Գյուղի 46-ամյա Բնակիչ Զորիկ Մելքոնյանը 2022 թվականի սեպտեմբերի 3-ին ժամը 3:15-ին ներգայացել է ոստիկանության Չարենցավանի բաժին, ձերբակալվել եւ հարցակնվել է դեպքերի հանգամանքների շուրջ, տալով ինքնախոստովանական ցուցմունք։ Իրականացված վարույթային եւ քնչական մեծածավալ գործողությունների արդյունքում բարձվել են դեպքերի ապացուցողական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ շարժարիթը Ձերկ بەرված Բավարար ապացույցների համակցությամբ 46-րդ թղամարտում մեգադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 155-րդ հոդվացի երկրորդ մասի 9-րդ կետով 155-րդ հոդվացի առաջին մասով 44 գից 155-րդ հոդվացի առաջին մասով 2 դրվակ 207-րդ հոդվացի առաջին մասով եւ 252-րդ հոդվացի երրորդ մասի 5-րդ կետով միջնորդությունը ներկայացվել դատարան նրա նկատմամբ որպես խափան միջոց կალանավորում կիրառելու վերաբերյալ ինչը բավարարվել է նախաքննությունը շարունակվում է զերնարկվում են անդրաժեշտ միջոցառումներ դեպքերի բոլոր հանգամանքները parzելու օբյեկտիվ եւ բազմակողմանի քննություն ապահովելու ցուցմունքներում մատնանշված հանգամանքները ստուգելու ուղությամբ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծեր նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատաբարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։